Այս պահին գծում սպասող զանգեր չկան, իսկ սպասված մասնագետները երկուսն են։ Քաղաքացիները պետք է ստանան բոլոր հարցերի պատասխանները։ Այս սկզբունքով է գործում Պետական Եկամուտների Կոմիտեի հեռախոսազանգերի կենտրոնը։ Կորոնավիրուսի համավարակի պայմաններում կենտրոնն աշխատում է բազմապատկված պատասխանատվությամբ և ծանրաբեռնվածությամբ։ Ինչպես գիտենք, կառավարությունը իրականացնում է կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման բազմաթիվ ծրագրեր և առաջանում են հարցեր, մասնավորապես որ ծրագրերից կարող են օգտվել, ինչ փաստաթղթեր են հարկավոր դիմելու համար և ինչ եղանակով պետք է դիմեն այդ ծրագրերից օգտվելու համար։ Եվ մենք տրամադրում ենք այդ տեղեկատվությունը դիմողներին մատչելի եղանակով։ ՊԵԿ հեռախոսազանգերի կենտրոնի մասնագետներն առաջին օգնություն ցուցաբերողներն են դարձել հատկապես հեռավար աշխատող տնտեսվարողների համար։ Շատ տնտեսվարող սուբյեկտներ անցել են հեռավար աշխատանքի և այս փուլում կարևորում ենք քաղաքացիներին և հարկ վճարողներին տրամադրել տեղեկատվություն հարկերի, վճարների, մաքսային վճարների, մաքսատուրքերի, ինչպես նաև ՊԵԿ-ի կողմից մատուցվող էլեկտրոնային ծառայությունների վերաբերյալ, որպիսի նրանց աշխատանքը ևս ընթանա առանց խափանումների։ Կորոնավիրուսի համավարակի պայմաններում քաղաքացիների և աշխատակիցների անվտանգությունն ապահովելու նպատակով Պետական Եկամուտների Կոմիտեն որոշ գործընթացներ կազմակերպում է էլեկտրոնային եղանակով։ Նոր հնարավորություններից օգտվելիս քաղաքացիները երբեմն դիմում են հեռախոսազանգերի կենտրոնի մասնագետների օգնությանը։ Հիպոտեկային վարկի սպասարկման տոկոսների հետ վերադարձի համար կարող եք դիմել էլեկտրոնային եղանակով, բոլոր սպասարկման բաժինների էլեկտրոնային փոստերի հասցեները տեղադրված են pelyekamutner.am կայքում։ Հեռախոսազանգերի կենտրոն նորական ստանում է միջինը 1000-ից 1200 զանգ, այդ թվում նաև արտերկրից։ Արդեն մեկ տարի է ինչ 060-544-444 հեռախոսահամարից բացի գործում է անվճար հեռախոսահամար Հայաստանի զանգողների համար 08000007։ Այս պահին համակարգում կանաչ երանգով երևում են այն մասնագետները, որոնք ազատ են, կարմիր երանգով արտացոլվում են այն մասնագետները, որոնք նոր են ավարտել զանգը և սպասում են հաջորդ զանգին, և մոխրագույն երանգով այն մասնագետներն են, որոնք այս պահին խոսում են։ Համակարգում որևէ զանգ չի ընդհատվում, ավտոմատ կերպով համակարգը միացնում է բոլոր զանգերը առաջինիսկ ազատված մասնագետին։ Հեռախոսազանգերի կենտրոնի մասնագետները պատասխանում են նաև էլեկտրոնային եղանակով ստացվող հարցերին։ Այս տարվա առաջին կիսամյակի ընթացքում հեռախոսազանգերի կենտրոնը ստացել է գրեթե 153,000 զանգ, 2019-ի առաջին կիսամյակում շուրջ 124,000, զանգերն ավելացել են 23%-ով։ Հարցերի 80%-ը վերաբերում է հարկային, իսկ 20%-ը մաքսային հարաբերությունները կարգավորող օրենսդրությանը և վարչարարությանը։ Ընդ որում 151,750 հարցադիմում կենտրոնը ստացել է հեռախոսակապի, իսկ 1045-ը էլեկտրոնային փոստի միջոցով։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։